Եւ մի շաբաթ օր Յիսուս մի ժողովարանում ուսուցանում էր, եւ ահա այնտեղ կար մի կին, որին չար դեւը 18 տարի բռնած էր պահում, եւ կուչ էր եկած ու ամենեւին վեր նայել չէր կարողանում։ Եւ Յիսուս նրան տեսնելով, կանչեց իր մօտ եւ ասաց. «Ո՛վ կին, բժշկուած ես քո հիւանդութիւնից»։ Եւ ձեռքը դրեց նրա վրայ, ու նոյն ժամին հիւանդը ուղղուեց եւ Աստծուն փառք էր տալիս։ Ժողովրդապետը բարկացաւ, թէ ինչո՞ւ Յիսուս շաբաթ օրով բուժեց, եւ ասաց ժողովրդին. «Վեց օր կայ, երբ արժան է գործել, այդ օրերին եկէք բուժուեցէք եւ ոչ թէ շաբաթ օրը»։ Տէրը նրան պատասխանեց եւ ասաց. «Կեղծաւորներ, ձեզնից իւրաքանչիւր ոք շաբաթ օրով իր եզը կամ էշը մսուրից չի՞ արձակում եւ չի՞ տանում ջուր տալու։ Իսկ սա Աբրա։